Իրանը մտնում է խաղի մեջ։ Թեհրանը սպառնալիք է տեսել իր կարմիր գծերին։ Իրանի արտաքին գործերի նախարար Զարիֆը կժամանի Երևան և Բաքու։ Իրանի ճանապարհների և քաղաքաշինության նախարար Մոհամադ Էսլամին մայիսի 24-ին ժամանել է Երևան։ Ըստ իրանական լրատվամիջոցների, այցի ընթացքում նախատեսվում են բանակցություններ կապված բազմամոդել տիպի տրանսպորտային բեռնափոխադրումների հետ, հյուսիս-հարավ-մայրուղու երկաթուղային նախագծերի, ինչպես նաև տարբեր ներդրումային ծրագրերի մեջ իրանական ընկերությունների մասնակցության վերաբերյալ։ Իրանը, Հայաստանը և Վրաստանը ոչ մի կերպ չեն կարողանում պայմանավորվել հյուսիս-հարավ ճանապարհի վերաբերյալ, չնայած ճանապարհը պետք է անցնի բացառապես այդ երկրների տարածքով, և թեև Երևանը, Թբիլիսին և Թեհրանը միանշանակ կողմ են ճանապարհի գործարկմանը, սակայն ինչ-որ բան խանգարում է։ Իրանի տրանսպորտի նախարարը Երևան մեկնելուց առաջ իրանցի լրագրողներին ասել է, որ հյուսիս հարավ ճանապարհի գործարկման հիմնական խնդիրը հայկական երկաթուղիների օգտագործումն է, որի մասին ինքը մտադիր է խոսել Հայաստանի ղեկավարության հետ։ Հիշեցնենք, որ Ալիևը վերջերս հայտարարել էր, որ Հայաստանի տարածքով երկաթուղային միջանցքների բացման վերաբերյալ բանակցելու է Ռուսաստանի հետ, ում պատկանում են հայկական երկաթուղիները։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն արձագանքել է, նշելով, որ երկաթուղիները պատկանում են Հայաստանին և հավատարմագրային կառավարման են հանձնվել Ռուսաստանին։ Ռուսաստանը հրաժարվում է տրամադրել Հայաստանի երկաթուղիները հյուսիս-հարավ նախագծում օգտագործելու համար, իսկ Հայաստանը պատրաստ է հրաժարվել կոնցենսիայից, եթե Ռուսաստանը խոչընդոտում է նախագծի իրականացմանը Հայաստանում։ Սակայն սա միայն մի խոչընդոտն է, մյուսը Հայաստանի հարավն անեքսիայի ենթարկելու և Հայաստանը Իրանից անջատելու ռուս-թուրքական ծրագրերն են, որոնք ուղղված են նաև Իրանի շրջափակմանը։ Անեքսիան արդեն սկսված է, Բաքվի զորքերը ներխուժել են Հայաստանի Սյունիքի մարզ, իսկ Ռուսաստանը երաշխավորել է, որ Հայաստանը չի պաշտպանելու իր սահմանները։ Իրանը հայտարարել է, որ թույլ չի տա սահմանների փոփոխություն, հայ-իրանական սահմանը պետք է պահպանվի։ Արդյոք Իրանը սպառնալիք է տեսնում իր կարմիր գծերի համար։ Իրանցի նախարարը հայ պաշտոնյաների հետ քննարկել է հայ-իրանական սահման ձգվող միջպետական մայրուղիների կառուցման, Հայաստան-Իրան տարածքի փոխադրումների ակտիվացման, բեռնափոխադրումների գործընթացում ընթացակարգերի կանոնակարգմանը և դյուրինացմանն առնչվող հարցեր։ Ռուս-հայկական հարաբերությունը ստուգված է ժամանակով։ Արգումենտի ի ֆակտի ռուսական պարբերականին տված հարցազրույցում հայտարարել է ՌԴ արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, նշելով, թե Ռուսաստանը միշտ պատրաստ է ներցուկ լինել հայ ժողովրդին, ինչի վկայությունը 2020 թվականի պատերազմը դադարեցնելու ՌԴ միջնորդություններ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը ուղղակի ծաղրում է հայ ժողովրդին, նրա գնահատականի այլ մեկնաբանություն քան դա դժվար է մտածել կամ պատկերացնել, որովհետև Սերգեյ Լավրովը կամ խոստովանում է, որ ՌԴ-ն բացարձակապես ի վիճակի չէ ներցուկ լինել և ընդամենը եկել է ու լուծել Արցախում իր ռազմական ներկայության հարցը, դրա իրավունքը աղերսելով Էրդողանից, կամ Լավրովը խոստովանում է, որ 2020 թվականի պատերազմը հայ ժողովրդի հանդեպ թույլ է տվել հենց Ռուսաստանը, հետո դադարեցրել է, երբ հարկ է համարել, այդ քայլն էլ հայ ժողովրդի վրա վաճառելով իբրև փրկություն կամ ցուկ լինելու վկայություն։ Դա ծաղր է հայ ժողովրդի հանդեպ երկու դեպքում էլ, որովհետև հայ ժողովուրդը պատերազմի հետևանքով նախ մենակ է մնացել Թուրք-Ադրբեջանա-Պակիստանա ահաբեկչական դաշինքի և նրանց գործընկեր ու խթանիչ Իսրայելի կառավարության դեմ, ունեցել է հազարավոր կյանքերի և զգալի տարածքների կորուստ, և անգամ այդ ամենից հետո Հայաստանն ու հայ ժողովուրդը այժմ նույնիսկ այսպես կոչված ֆորմալ դաշնակցության սահմաններում չունի միարժեք աջակցություն հավաստիացում ՌԴ ներցուկ լինելու պատրաստ նախագահից ու կառավարությունից։ Հետևաբար Լավրովի հայտարարությունները արվում են այն կանխավարկածով, որ հայ ժողովուրդը հիմար է և ի վիճակի չէ մտածելու, վերլուծելու իրավիճակը գնահատելու, անգամ այն աղետից հետո, որ ՌԴ անկարողության կամ գործում պասիվության աջակցության ռեժիմում տեղի ունեցավ իր հետ։ Լավրովը երևի թե նկատի ունի, թե հայ ժողովրդի անգիտությունն ու անմեղսունակ հպատակությունն է ժամանակով ստուգված, որ
որովհետև որևէ այլ պարագայում իհարկե Ռուսաստանը վաղուց դուրս էր հրավիրվել Հայաստանից իր հակահայկական քաղաքականության պատճառով։ Գուցե Լավրովին այդ հարցում համոզել կամ հավատացրել են այդ քաղաքականության հայաստանյան կղզյակ սուբյեկտները, որոնք փորձում են այդ կերպ լուծել հայ ժողովրդի հանդեպ իրենց իշխանական դիրքերի վերականգնման հարցերը։ Բոլոր դեպքերում հայ ժողովուրդը ամենևին հիմար կամ անգետ կամ քաղաքականապես անմեղ սունակ չէ, և որքան էլ չհնչի կամ թվա տարօրինակ, դրա վկայությունն է այն, որ հայ ժողովուրդը Ռուսաստանին դուրս չի հրավիրում Հայաստանից, որովհետև Լավրովն ու կոմպանիան ըստ երևույթին սպասում են հենց դրան՝ Թուրքիայի հետ ժամանակով փորձված հերթական առևտրային գործարքները կնքելու և դրա պատասխանատվությունը հայ ժողովրդի այդ քայլերի վրա դնելու համար։ Հայ ժողովուրդը դուրս չի հրավիրում Ռուսաստանին, փոխարենն ավելի ու ավելի հստակ է մատնացույցանում այն մեծ ու փոքր ստորությունները, որ իրենց թույլ է տալիս հայ ժողովրդի հանդեպ ՌԴ ներկայիս տնտեսակաղաքական էլիտան, թուրք-ադրբեջանական էլիտաների հետ միլիարդների առևտրում։ Եվ ի վերջո հայ ժողովուրդը դա չի անում հիանալի պատկերացնելով ու գիտակցելով նաև, որ այդ էլիտան իր հերթին բացարձակապես չի ներկայացնում ռուս ժողովրդին և իրական Ռուսաստանը։ Ըստ այդմ վաղ թե ուշ այդ էլիտան հայտնվելու է Ռուսաստանից դուրս և գալու է հայ-ռուսական իրական, թե ժողովրդական, թե միջպետական բարեկամության ու գործընկերության ժամանակը։ Հարց. Թբիլիսիում զանգվածային ծեծ կրտուք է եղել քրդերի ու ադրբեջանցիների միջև։ Դրանից օրեր առաջ էլ Դմանիսիում ներքաղաքական պատճառներով բախում էր տեղի ունեցել վրացիների ու ադրբեջանցիների միջև։ Ձեր կարծիքով ինչի կարող է հանգեցնել այս ապակայունացումը Վրաստանում։ Վասաձե. Բուն այդ իրադարձություններում չկա սահմաններն անցնող որևէ բան։ Այստեղ կարևոր են ոչ այնքան իրադարձությունները, այլ այն, թե ինչպես են դրանք ներկայացվում լրատվամիջոցներում և սոցիալական ցանցերում, թե ինչպես են սադրում մարդկանց կերակրում ապատեղեկատվությամբ, թշնամանք սերմանում։ Վստահեմ, որ մարդկանց համար, որոնք զբաղվում են դրանով, հատուկ տեղ կհատկացվի դժոխքում։ Շատերը, որոնք զբաղվել են դրանով 1990-ական թվականներին, արդեն դժոխքում են, բայց նրանց արժանի նոր հերթափոխ է աճել։ Հարց. Կա կարծիք, որ շատ միջազգային խաղացողներ կարող են շահագրգռված լինել Վրաստանի ապակայունացմամբ։ Դուք ինչպես եք կարծում? Վասաձե. Իհարկե շահագրգռված են, բայց ոչ թե ապակայունացմամբ, այլ Վրաստանի կառավարության հնազանդությամբ։ Մոսկվայում ցույց տվեցին, որ Վրաստանում իրավիճակն ապակայունացնելու մեծ զինանոց ունեն և կարող են օգտվել ցանկացած առիթից, որ հենց Վրաստանի ներսում հակամարտություն բորբոքեն ցանկացած էթնիկ համայնքի հետ։ Դրան դիմակայելու ռեսուրսներ Վրաստանի իշխանությունները գրեթե չունեն, մնում է հասարակությունը։ Հարց. Ինչպես եք գնահատում Հայաստանի Սյունիքի մարզում ծավալվող իրադարձությունները։ Վասաձե. Վատ եմ գնահատում ու թեև հասկանում եմ, թե ինչ է կատարվում, անկեղծ ափսոսանք է հարուցում փաստը, որ և Բաքուն և Երևանը ակնհայտորեն պատրաստ չեն, թե կուզ առարկայական խոսակցություն սկսել երկու երկրների հարաբերությունների մասին։ Ընդ որում ցանկություն գուցե կա, բայց ով դա թույլ կտա։ Ահա թե ինչու ես չեմ հավատում Կովկասում խաղաղությանն ու կայունությանը տեսանելի ապագայում։ Հարց. Վրաստանը հերթական անգամ լռում է, երբ Սյունիքում խախտվում են միջազգային օրենքներն ու մարդու իրավունքները։ Ինչու՞։ Վասաձե. Դա նույն բանն է, որ հիմա ես ձեզ հարցնեմ. ինչու Հայաստանի կառավարությունը բողոք չի հայտնել Վրաստանի դեմ Ռուսաստանի տեղեկատվական ագրեսիայի առիթով, Դմանիսիում իրադարձությունների առիթով։ Համաձայնեք, դա տարօրինակ հարց կհամարվեր։